Արցախ Career Expo աշխատանքային տոնավաճառին 52 կազմակերպություն առանձին տաղավարներով ներկայացնում է աշխատանքային առաջարկները, պայմանները տարբեր մասնագիտություններով։ Սկսած մանկավարժություն, բիզնես, հորեկավոլորտից են շատ ներկայացուցիչներ, կան անվտանգության համակարգ, անվտանգության աշխատողներ, տաքսի ծառայությունների, ոլորտների ծառայություններ կան։ Գործատուները հնարավորինս մատչելի բացատրում են արցախցիներին, թե նոր բնակավայրում ինչ է պետք հարմարվելու համար աշխատանքային պայմաններին, ինչ է առաջարկվում նրանց։ Սա փայտի արտադրությունն է, սա կահույքի արտադրություն, սա կավի արտադրությունն է, այստեղ համարը կարող եք զանգարել ձայնայինից հետո 7 սեղմել եւ կմիանաք արտադրություն։ Այս պահին բազմաթիվ թափուր հաստիքներ ունենք, սկսած առաքման ոլորտից, մինչև արտադրություն, խանութ-սրաններ, սպասարկման ոլորտ, բազմաթիվ հաստիքներ ունենք տարբեր ուղղվածության մարդկանց համար, կարող ենք մաքսիմալ հարմար առաջարկներով հանդես գալ։ Արցախցիները Արցախ Career Expo-ին եկել աշխատանք փնտրելու, լսելու գործատուների առաջարկները, դրանք համեմատելու եւ ընտրելու իրենց ուզածը։ Ես մասնագիտությամբ մանկավարժ եմ, հիմա ցանկացած աշխատանք, որը կարող եմ անել։ Որտեղ եք ապրում? Երևանում։ Բարձով եք ապրում։ Այո։ Եվ ֆինանսական խնդիր բնականաբար ապրուստը հոգալու։ Այո։ Փնտրում եք աշխատանք։ Փնտրում եմ ցանկացած աշխատանք, ինչ որ կարող եմ անել։ Եկել եմ տեսնեմ ինչ կա հարմար, որ կարող եմ անել։ Արցախցիներին ոչ միայն աշխատանք է առաջարկվում, այլև վերապատրաստման, նոր մասնագիտություն սովորելու հնարավորություն։ Նրանք կարող են նաև աշխատանքային փորձ ձեռք բերել։ Մնում է վերջում գործատուն գտնի իր աշխատողին։ Ճիշտն ասած, աշխատանք չեմ փնտրում, դեռ փնտրում եմ ուսումնողական ինչ-որ միջոցառում, որ կարողանամ վերապատրաստվել նոր աշխատանքի անցնել։ Մասնագիտությամբ ֆինանսիստ եմ, բայց քանի որ հիմնականում աշխատատեղերում փորձ են ուզում աշխատանքի, չի ստացվում մտնել համապատասխան աշխատանքի եւ դրա համար որոշ կազմակերպում է միջոցառումներ, մի քանի ամսյա օրինակ, վճարովի եւ անվճար տենց դասընթացներ, որից հետո հնարավոր է անցնել աշխատանքի քո ցանկությամբ եւ հենց այդպեսի աշխատանք են փնտրում։ Արցախցիները բռնի տեղահանվելուց եւ Հայաստան տեղափոխվելուց հետո առաջին իսկ պահից աշխատանք են փնտրում։ Հաշվապահի աշխատանքի համար հույս ունեմ գտնել իմ երազած աշխատանքը։ Այնտեղ եք Արցախում աշխատել հաշվապահ։ Այո։ Ինչքան եք բարձրացրել, եթե գաղտնիք չի։ Նու հաշվապահի Աշխատայի բարդակությունների մեջ մտնում է, որ աշխատավարձը չբարձրաձայնի։ Այստեղ մոտավորապես ինչքանի ակնկալիքով, որ կարողանաք մարդավայել ապրել։ Ընդհանրապես գործատունը դա ինչ տալիս է, այն որ ասես աշխատողը պիտի պահանջի այնպես չի լինում։ Պիտի հարմարվես պայմաններին։ Դուք ինչքան կարա, ինչքան աշխատանքի համարժեք վարձատրություն։ Աշխատանքը կատարես լավ, ուրեմն բարձր վարձատրություն պիտի ակնկալես վատ։ Այստեղ էլ եք ուզում հաշվապահ աշխատել։ Այո, բայց եթե չստացի ուրիշ ոլորտներում եկա փորձեմ։ Բռնի տեղահանված արցախցիներն աշխատում են ինտեգրվել նոր միջավայրին։ Արցախում տունուտեղ թողնելուց հետո հարմարվում են անգամ բնակարանային ոչ բարվոք պայմաններին։ Ես մասնագիտությամբ բուժքերը աշխատել եմ։ Ես բուժքերոջ աշխատանք եմ փնտրում։ Այո։ Մանեկ եկել չեք գտել, դիմել եք։ Դեռ ոչ։ Մանը մեկ է, բայց չեմ գտել։ Այստեղ որտեղ եք ապրում։ Նոր Խարբեղ։ Պայմանները, բարձը, բավականին բարձը։ Ճիշտ ասած, մի քանի ընտանիքով եք ապրում, 300,000։ Բնակարան վարձակալելուց հետո առաջին խնդիրը աշխատանքն է, սա է մտահոգում արցախցիներին։ Աշխատել եմ կադրերի բնակավարում, բանակից թոշակի եմ անցել, եղել եմ շարային մասի պետ, նրանից հետո աշխատել եմ ոսկուանքում էլի կադրերի գծով մասնագետ, դե հիմա կարամ ես պահեստապետ աշխատեմ, հաշվառում պահեմ, պահեստապետի օգնական, իսկ ծայրահեղ դեպքում պահակ։ Արցախցիներից շատերը դեռ փնտրտուքի մեջ են, առջևում ձմեռ է, իսկ նոր կյանք սկսելու համար ֆինանսական միջոցներ են պետք։ Նաիրա Փայտյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։